Կուրիաշքն ամենօրուգ երսների շարք 16 հունվարի 2022 թվական աստված ցարիքը դեպի բարին է գործածում Սիրելի բարեկամ աստված չի հաշտվում կոկյանքի սխալ ընդածքի հետ երբ խոսքը վերաբերվում է կես կոհոկի վիճակին եւ կոհոկե որաճին նաձգտում է ամեն ինչ կարգավորել եւ դնել ամեն բան իր տեղում որպիսի օկնիք էս աճելու զորանալու եւ քո կյանքում իրական փոխակերպում վերաբերելու հարցում ընթերցենք այս շարքի հիմնական աստվածաշնչյան խոսքը ռոմեացիս 8-րդ գլուխ 28-րդ խոսք բայց գիտենք որ ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար ովքեր սիրում են աստծուն եւ կանչված են նրա կամքով Գործակից է լինում նրանց բարիկի համար։ Գործակից լինել արտահայտությունը ཐարգմանվել է բնագրի հունարեն synergeo բառից, որը կարող է ཐարգմանվել նաև համագործակցել, համատեղ ջանք ներդնել եւ օգնել ինչ-որ բանի աշխատանքին։ Հայրը, որդին եւ սուրբ ողին միասին աշխատում են, գործում են քո բարիկի եւ քո օգտի ու քո հաջողվելու համար։ Հուսով են ծանոթés Հովսեփի Աստվածաշնչյան պատմությանը, որը ընթերցում ենք ցնندոց գրքում։ Այն հրաշալի մի օրինակ է Մարթու կյանք այցելած տարապանքների ու դժվարությունների պարագայում Աստծային միջամտության եւ այդ ամենը աստծուն սիրող Մարթու համար բարիքին գործակից դարձնելուն։ Հովսեփը Տեր Աստուծո ստրված երազներ ստացավ իր རྒྱանկի համար, սակայն նրա եղբայրները, որոնք նրա հանդեպ լծված էին նախանձով ու չարակամությամբ, ցանկանում էին սպանել իրեն։ Աստված իրադարձություններն այնպես դասավորեց, որ եղբայրները Հովսեփին վաճառեցին իսմայելացիների, որոնք էլ իրենց հերթին Եգիպտոսում վաճառեցին նրան որպես ստրուկ ավելի ուշ ծրկության բազում տարիներից հետո հովսեփ զերպարտության պատճառով հայտնվեց բանդտուն եւ այնտեղ մնաց շատ երկար տարիներ արդյոք այս եւ նախորդող բոլոր իրադարցությունները ᱜորցակից էին նրա կյանքի բարիկին առաջին հայացքից ոչ բայց իրականում այո մի օր նա ասաց իր եղբայրներին որոնք եկել էին իր օկնությունը Հենց 50-րդ գլուխ 20-րդ խոսք։ Թեպետ դուք խորհեցի իմ դեմ ճարիգ գործել, բայց Աստված խորհեց այն փոխել բարիքի, որըսի աներ այն, ինչ եղավ այսօր, այսինքն շատ յոգորտ ապրեսներ։ Հովսեփը հետագա քիր մի ճանապար անցավ բանտախցից ոչ միև Եգիպտոսում Փարավոնից հետո իշխանությամբ երկրորդ մարտի դառնալու։ Աստվածաշունչը հորդորում է մեզ մշտապես եւ ցանկացած իրավիճակում վստահել Աստծուն։ Ընթերցենք Ոուկաս 18:27-րդ խոսքը։ Ինչ որ անհնար է մարդկանց համար, Աստուհի համար հնարավոր է։ Այո, Աստված գործում է Քո բարիքի համար։ Միայն նա ունի զորություն եւ իշխանություն դեպի բարին փոխակերպելու այն, ինչ նախատեսված էր Քո ճարիքի համար։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, եթե քեզ այդ ինչ որ անսպասելի բանը պատահում կամ քո կյանքի այցելում ճարիքը տագնապելու եւ շփոթվելու փոխարեն անմիջապես դու գիր հավատքդ Աստծո խոսքի եւ խոստումների նկատմամբ, ինչպես նաեւ ստուգիր թե քո ապրելակերպն ու արժեհամակարգը արդյոք հաստատում են, որ դու Աստծուն սիրող մարդ ես։ Եթե այո, ապա ամեն ինչ գործակիցը լինելու Քո բարեկի համար մի վախեցիր միայն հավատարար Աստված կանգնած է իր խոստման հետևում սпасիր եւ կտեսնես այդ բոլոր դժվարությունների մեջ քո կյանքի բարիքը հիշիր որ դու աստծո հյուր ես եւ Աստված սիրում է քեզ շնորհակալ եմ որ դու կաս սիրով եւ աղոթքով ալման մանուկյան